Kristallin, Hamovjur, Patmakan Akhpyurits. Ակելը Նյուզեմը Լկտի Պավլացկով ադրբեջանցիները իջեցրել են բոլոր Արցախից եկող երեխաներին 25 երեխա, որոնք միկրոավտոբուսով գալիս են եղել։ Ուրեմն Գորիս Կապան ճանապարհի որոտանի հատվածում այսօր սեպտեմբերի 17-ին ադրբեջանցիները կանգնացրել են Արցախից երեխաներին տեղափոխող միկրոավտոբուսը։ Այդ մասին Նյուզեմի հետ զրույցում ասաց Գորիսի փոխքաղաքապետ Կարեն Քոչարյանը։ Ավտոբուսի վրա եղել է Արցախի տարբերանշանը, պապիկ տատիկը, Արցախի դրոշը։ Մեքենայի մեջ եղել են 25 արցախցի երեխա։ Ադրբեջանցիները կանգնեցրել են ավտոբուսը, լի պահվածքով իջեցրել են բոլոր երեխաներին և սկսել են մեքենան ստուգել։ Լրիվ պատահական բախտի բերմամբ ռուս սահմանապահներ են եղել մոտերքում, որոնք անմիջապես հասցել են և գոնե երեխաներին կարողացել են ուրեմն ճանապարհել։ Խնդրեմ, այս լրատվությունը հենց նոր, սա դեռ առաջին ծննդավիթն է։ Այ քոտ է թորների տուղարկի, այ ոչխար։ Պարոն Իսագուլյան, սա 6-րդ քրեական գործը տված է։ Եկի ես շարունակեմ, հա։ Պաստորը, ախր իմ այս երեխեքը, այսինքն Արցախից երեխեք իրանք ունեն, մեքենայի վրա եթե տատիկ պապիկ տեսան, այդ հուշարձանը։ Գործում է 6-րդ քրեականը կասես։ Այո, կասես, ես էլ հասկացածես։ Նյուզը եմ կարդում։ Հիմա տեսեք, որ մարդ